Համեն դեպքում պետք չէ, վերջում ծրցելիզը լավ ասած։ Մարդը Տոս գաստանը կրելուշի բնան, ժամերի ընթացքում դրեք քաղաքական պենիրի մեջ ընդի։ Եթե ընդդղան Արա, եթե ընդդղան իրանք քես Եթե իրանք ընդդղան քես խանգարում են, ընդդղ փորձիք լուծին հարցս, ասած լավ ու քունեմ, եթե Ղարաբաղը ատոսը քնակ կտորինք լուծին դու։ Կլո բացատրեցիք, սկյարա բոզը տղի, եթե կյանքտա կիլանըք լող կտորինք, Նիկոլ, Նիկոլ, կնգանա, մնգանա։ Ես ասում մարդ ու Ստեփանակերտը պահի։ Ու մարդ չի ղարկում։ Դա սուրա Ստեփանը ասել քո քաղը գյուղ հույսինի։ Չաք 26 էլ ատերտակ։ Օնիկը ինչ ասում։ 26 ավեսորտակ քմակավնի մտե, ինչ։ 26-ը մենը մարդ են ասում։ Դրանք դիտար կամ բլոգը ունեմ։ Արդ մենք արձիների կռա, կարևորը տասնա շտաղ ընկյամ տնից ու էրթակիս, ծոր պեխոտավ պեմ պահել է տիժերը։ Դե ներգյորը զանգըմ տամ ասըմ զաստավավը կալոնայա պիցիրանըմ, հլեր ում բիդի զարուս լով, կյամը պիցիրանըմ շուշի, արձիները սուսրած, վեր։ Կարոչի եթե տսնաս չես խանգարը ման, եթե տսնաս չես խանգարը ման, ասը, ես ենեմ տիր, դավար, լավ, դավար, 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 դավար